տեսեք, դժվարությունները կայանում է հետևյալում, քանի որ տեղեկատվությունը կա, որ տվյալ հատվածում քաղաքացիներ կան, մենք մեծ տեխնիկա չենք օգտագործում, որպեսզի վնասենք, հիմնականում աշխատանքները իրականացնում են ձեռքով, հավաքում ենք տարածքում եղած բեկորները, այսպես ասած, եւ տեղափոխում ենք արդեն տարածքից դուրս։ Այս պայմանագրով ինչ ծավալի աշխատանք է դեր սպասվում, այստեղ ինչքան կտևի այս առաջին այդ մասով չեմ կարող հստակ ասել։ Այս պայմանագրությամբ որքան դիկարար եւ ինչ ուժեր են աշխատում այստեղ։ Տեսեք, այս պայմանագրությամբ մեր փրկարարողների թիվը կազմում է 100-ը, դրանց իրանց հետ համատեղ կարմիր խաչի ներկայացուցիչներն են եւ ոմայից նաեւ կամավորներ կան։ Թիվը ճշգրտում ենք հիմա անում, ավելյալ կտեղեկացնենք։ Ավելյալ ուժերի կարիք է զգալի։ Չէ, այս բարդությամբ կարող չկա ավելյալ ուժեր։ Պատմել է ինչ-որ վնաս կա, հա, փլուզման վտանգ առաջին իսկ վայրկյանից եղել է, դրա համար իրականացել ենք անվտանգության տեսանկյունից որոշակի գործողություններ, որպեսզի ապահովենք թե փրկարարներին, թե աշխատակիցներին, ովքեր ներգրաված են աշխատանքներին։ Փակ են, փակ են։ Տեղեկատվություն չունեմ ես, թե երբ կբացվեն, բայց ամբողջությամբ փակ են։ Քրական գործը հարուցված է, նախնական տարբերակներ արդեն ձեր շրջանում իրավում են, այսինքն աշխատանքներից ելնելով ինչ-որ բան։ Չէ, չեմ կարող այդ մասով ասել, կարծում քնչական։ Հարցակնդված անձինք կան։ Տեղեկություն չունեմ ես։ Ներող միջոցով անհետ կորած։ 10-ը։ Մոտ մանկահասակ երեխան, հղի կնոջ երեխան է, սա պարզվել է։ Մենք տեղեկատվություն ունենք իդենտիֆիկացիայի արդյունքում, որ հղիկին կա եւ երեխա։ Ինֆորմացիա տարածվեց, որ սկոր է հայտարարել։ Այո, հայտարարվելու է, դա կարծում եմ կառավարության որոշմամբ կլինի, թե երբ կհայտարարվի, չեմ կարող։ 13-ը ՀՀ քաղաքացիներ են եղել։ Այո։ Մոտ 1 ժամ առաջ մամուլը գրել էր, որ փլատակների դակից գրկինգի է հայտնաբերվել, այդ ինֆորմացիան հավաքել եք։ Մենք այս պահին ունենք 16 հայտնաբերված մարդ, դրանից ավել այլ տեղեկատվություն այս բայդրությամ չկա հայտնաբերված քաղաքացի վերաբերյալ։ Այո, անհետ կորած քաղաքացիների մեջ մեկ Իրանի, Իսլամական Հանրապետության քաղաքացի է եւ մեկ Ռուսաստանի դաշնակից։